Սերը նախատեսում է, հունվարի 19-ը, ոչ ոք ինձ զուր չի փնտրում, սպասում ու սպասում եմ այն հույսով, որ ահա կկանչեք ինձ, ես ձեր կարիքները տեսնում եմ նախքան ձեր դիմելը ինձ, մինչև անգամ նախքան ձեր կողմից այդ կարիքները տեսնել է, ես նախապես ունենում եմ ձեր պատասխանը, ճիշտ այն մոր նման, որ մի կողմ դնելով, ընտիր նվերներ է պատրաստում իր աղջկա պսակադրության համար շատ առաջ, կան հարսանիքը։ Աստծո կանխատեսյալ սերը մի բան է, որ չի տեսնվում, և հասու չէ մահկանացուների մտքին։ Մտածեք այս իրողության մասին։ Հեռու վանեք ձեր մտքից անմիտ պատկերացումը դժնդակ Աստծո, որին հարկավոր է աղոթել հառաչանքներով, արցունքներով ու խոսքերի հեղեղներով, որպեսզի նա ակամա կամ ճարահատ տա պահանջվող գանձերը։ Իմ մասին ունեցած մարդկանց պատկերացումները պետք է մեծապես փոխվեն։ Հապա մի նայեք մորը, որ հաճելի նվերներ է պատրաստում իր զավակների համար, նրանց ծննդյան կամ սուրբ ծննդի օրվա արթիվ, ինչպես է հուզվում ու թրթռում մայրական սիրտը, տեսնես այս հաճելի կլինի իրեն, արդյոք կհավանի այս մյուսը, և կանխազգալով իր զավակի ուրախությունը, իր սիրտն էլ է համակվում քնքուշ ուրախությամբ, որտեղից է սովորել մայրը այս նախապատրաստությունները և այս օրինակ ապրումը հրճվանքի, ինձնից։ Սրանք փոքրիկ արձագանքներն են իմ պատրաստության ու իմ ուրախության։ Աշխատեք տեսնել այս, երբ նախատեսված ծրագրերի ծալքերը Երևան։ Հասկացված լինելը ինձ համար էլ մեծ նշանակություն ունի, իսկ ինձ հասկանալը ձեզ մեծ ուրախություն կպատճառի։